Սամվել Գրիգորյանը ինչի՞ պիտի լիներ ԵԿՄ-ի նախագահ, ազգային ժողովի պատգամավոր, տղան էլ էր Էջմիածնի քաղաքապետ։ Ոչ մի դեպքում։ Պիտի Սասուն Միքայելյանը ըլնի ԵԿՄ-ի նախագահ, ազգային ժողովի պատգամավոր, տղան ըլնի Հրազդանի քաղաքապետ։ Հեղափոխություն են արել էս մա, որովհետև Սասուն Միքայելյանի ակցենտը ավելի լավն ա, քան Մանվել, համ էլ իրա բեղեր սիրուն ա։ Բա, դրա համար էս մարդիկ հեղափոխություն արին, որ հիմա էս հինգից մեկ էս Մեսրոպն ա։ Հինգից մեկը ընդդիմություն ա, որը դեմ ա քվեարկե, մնացին իրեքը։ Էդ իրեքն էլ էդ որոշումը կայացնելուց 2 ամիս առաջ, էս տարվա հուլիսին, ուր են գնացել, Պետրոս։ Դու գիտեի՞ր, Ռոմանոս, հա՞։ Ռոմանոսն էլ չգիտի, Պետրոսն էլ չգիտի։ Ես գիտեմ։ Թուրքիա։ Էդ որոշումը կայացնելուց առաջ էլ մի հատ գն, էդի ոչ մի բան չի նշանակում։ Վերապատրաստման։ Գնացել են, վերապատրաստվել են, եկել են, հեցի լիցենզիան զրկել են, որ այդ լիցենզիան Պետրոսը ձեռը տնի ստամոքսին, որոշի՝ թուրքերին են տալի, թե Ադրբեջանին։